Ընդհանրապես կարելի առանձնացնել կապիտալի երեք հիմնական տեսակ, որը որ ես չեմ առանձնացնել, այլ սահմանվել է հայտնի մշակութային մարդաբան կամ ոլիշներ իրեն նաև անվանում են սոցիոլոգ Պիեր Բուրդյեի կողմից, ով առանձնացնում է կապիտալի երեք հիմնական տեսակ՝ մշակութային, սոցիալական և տնտեսական կապիտալ։ Ես կանդրադառնամ այս երեք հիմնական տեսակներին, հատկապես մշակութային կապիտալին։ Ընդհանրապես, երբ մենք խոսում ենք կապիտալի մասին, նկատի ենք ունենում հիմնական տնտեսական կապիտալը, որը որ կապիտալի այն տեսակն է, որը ունի նյութական արժեքի ձև և որը որ հնարավոր է դնել շրջանառության մեջ և ստանալ եկամուտ։ Ասենք, որ մի նյութական բարիքի արտադրության պրոցեսում ներդրվել և այդ արտադրության արդյունքում ստեղծել բարիքներ, դրանք վաճառել և ստանալ հավելյալ արժեք, որը որ անդադ շրջանառության մեջ դնելով անդադ նպաստում է տնտեսական նոր կապիտալի ձևավորմանը։ Բայց գոյություն ունի կապիտալի այլ տեսակներ, ինչպես ասացի, և դրանցից մեկը, կարևոր ձևերից մեկը, դա սոցիալական կապիտալն է, բառը ինքը իրեն հուշում է, թե ինչի մասն է խոսքը։ Այսինքն, մարդիկ սովորաբար ձևավորում են կյանքում ինչ-որ ունեն կապեր, որոնց միջոցով իրենք փորձում են իրենց գործերը ռեալիզացնել կամ փորձում են այլ մարդկանց միջոցով իրականացնել այն, ինչ որ իրենք ցանկանում են անել կյանքում, հա։ Շատ հաճախ մարդը կարողանում է նաև այդ իր սոցիալական կապերը, սոցիալական հարաբերությունները կազմակերպելու և դրանք հաջողությամբ շրջանառության մեջ ներդնելու միջոցով ձևավորել նոր, ասենք, կապեր, որոնք նպաստում են, որպեսզի նա իր ստատուսը կամ կարգավիճակը հասարակությունում բարձր պահի, որը թույլ է տալիս նաև իրեն ձևավորել իր ստատուսը ռեալիզացնելու միջոցով ձևավորել իշխանություն կամ մասնակցել իշխանության ձևավորման գործընթացներին, որը որ ըստ էության բոլոր մարդկանց անվաժեշտ է, որովհետև իշխանությունն էլ թույլ է տալիս, որպեսզի մարդը իրացնի նորից իր ինքը իրեն և այդ անդադ գործընթացի միջոցով, շղթայաձև գործընթացի միջոցով անդադ նորից ինքը իր աշխում կարևոր երևա և իմաստավորի իր կյանքը։ Մշակութային կապիտալը դա կապիտալի այն երրորդ տեսակն է, որը որ երկար ժամանակ կարծեք թե դրան ոչ ոք ուշադրություն չէր դարձնում և այն աստիճան ուշադրություն չէին դարձնում, որ նույնիսկ չկա ձևակերպված այդ երևույթը, բայց դա ամենա առանցքային հարստություններից մեկն է, որը որ մարդ ունի և որը որ հնարավոր է դնել շրջանառության մեջ և ստանալ նորից եկամուտ։ Հա, եկամուտ այս անգամ ոչ միայն տնտեսական կապիտալի ձևով, ոչ միայն սոցիալական կապիտալի ձևով, հավելյալ արժեք նկատն եմ այստեղ մի քիչ ճակերտով եմ եկամուտ ասում, որպեսզի պարզապես հասկանալ լինի հավելյալ արժեք բառը, հա, այլ նաև բուն մարդու ունակությունների զարգացման ձևով, որովհետև մշակութային կապիտալը առաջին հերթին կապվում է հենց մարդու ունակությունների հետ, այսինքն այն ամենը, ինչ որ մարդի ծնված օրից մարդու մեջ ձևավորվում է, սկզբից իր փոքր շրջապատում, ընտանիքում, հետո ավելի լայն շրջապատում, հասարակական միջավայրում, մշակութային առկա արժեքները և առկա ավանդույթները, սովորույթները, այդ ամենը փորձը կուտակված և յուրացնելու միջոցով դա տեղի ունի մշակութային կապիտալի կուտակում, այսինքն մարդը ընդունված է օգտագործել այս տերմինը, մարմնավորում է, այսինքն իր կարծեք թե վերցնում է իր մարմնի մեջ, իր անձի մեջ է կուտակում մշակութային ողջ փորձը, որը որ նրան փոխանցում է իր սոցիալական միջավայրը։ Առանձնացվում մշակութային կապիտալի երեք հիմնական ձև, դա մշակութային կապիտալի մարմնավորված ձևն է, մշակութային կապիտալի առարկայացված ձևն է և մշակութային կապիտալի ինստիտուցիոնալիզացված ձևն է։ Հիմա, թե ինչ է սրանցից ամեն մեկը առանձին վեստաց, առաջինի մասին մի փոքր մենք խոսեցինք, անձնական ունակություն, և այս առումով մշակութային կապիտալի մարմնավորված տեսակը ունի շատ յուրահատուկ հատկություն և տարբերվում է, ասենք, օրինակ տնտեսական կապիտալի սնանով, որ եթե հնարավոր է տնտեսական կապիտալը փոխանցել մեկը մյուսին առանց անձնական
փորձառություն անցնելու եւ առանց անձնական ջանքեր գործադրելու, ապա մշակութային կապիտալը մատնավորված տեսակը հա ձեռք բերելու համար ամեն մարդ պետք է ինքը աշխատանք տանի այդ ուղղությամբ։ Բերեմ մի շատ այսպես ակնառու օրինակ, ասենք օրինակ, որպեսզի մարդը կարողանա նկարի նկատ, նա չի կարող այդ նկարելու ունակությունը, ինչպես ասենք 100 միլիոն դոլարը ժառանգություն ստանա իր շատ հարուստ, ասենք, պապից կամ հորից, այլ նա պետք է այդ նկարելու ունակությունը իր մեջ ձևավորի անձնական, ասենք, աշխատանք կատարելու միջոցով, հա, եւ զարգացնի այդ ունակությունը, ստանալով կրթություն, հետո անընդհատ աշխատելով զարգացնելով այդ ունակությունները։ Դա կարող է լինել եւ մտքերը եւ գաղափարները, դրանք կարող են լինել նաեւ այդ գաղափարները կյանքում իրացնելու ունակությունները, եւ վերջին հաշվով ասենք այդ գաղափարը կոնկրետ առարկայացնելու ունակությունը, հա, հմտությունը։ Հիմա տեսեք, արդեն խոսեցինք մենք անցանք մշակութային կապիտալի մյուս ձևին, առարկայացված ձևին, որը որ հենց տեղի ունենում, եւ որ մարդը փորձում է հանձայնացնել իր անհատական մակարդակում կուտակված կապիտալը, մատնավորված այդ կապիտալը, յուրացված ունակությունը, նա ստեղծում է ինչ-որ մի արդյունք, ինչ-որ մի բարիք։ Դա հնարավոր է արդեն փոխակերպել այլ կապիտալի հետ։ Այսինքն հնարավոր է, որ ես իմ նկարելու ունակությունը վերածեմ նկարի, եւ հետո այդ նկարը վաճառեմ մի որևէ ցուցահանդեսում, հա, եւ դրա դիմաց ստանամ եկամուտ, հա, կամ ասենք օրինակ ես իմ գիտելիքը կարող եմ վերածել համակարգչային ծրագրի արդեն, եւ այդ ծրագիրը վաճառել եւ դրա դիմաց ստանալ եկամուտ։ Այսինքն ես կարող եմ ավելի առարկայացված ձևով մշակութային կապիտալը դնեմ շրջանառության մեջ, մտցնեմ փոխանակային հարաբերություն հասարակական եւ այդ փոխանակային գործընթացների փոխանակության շնորհիվ ձևավորեմ հավելյալ արժեք։ Եվ այդ հավելյալ արժեքը կարող է տարբեր ձևեր ունենա, կարող է ունենա եւ տնտեսական կապիտալի ձև, եւ սոցիալական կապիտալի ձև, որովհետև մարդը կարող է իր գիտելիքը փոխանցել մեկ այլ մարդու, կամ ասենք դրա արդյունքում ձևավորած մշակութային իրը փոխանցել, բարիքը փոխանցել մեկ այլ մարդու, նա ձևավորում է նաև սոցիալական նոր հարաբերություններ եւ նպաստում է այդ սոցիալական հարաբերությունների ավելի զարգացմանը, ավելի բարդացմանը եւ ավելի դիֆերենցմանը։ Մեծանում է մշակութային կապիտալի արտադրության վերարտադրության դիապազոն, այսինքն տեսականու ընդլայնումը, ավելի որակների բազմազանեցումը եւ քանակական առումով դրա աճի մեծ հնարավորություններ են ստանում։ Վերջին տեսակը մշակութային կապիտալի ինստիտուցիոնալիզացված տեսակն է։ Դա ձևավորման անվտանգությունը կարելի ասել առաջանում է այն ժամանակ, երբ որ բավականաչափ կապիտալի կուտակում է տեղի ունենում անհատական մակարդակում եւ նաեւ հասարակական մակարդակում, հանդային մակարդակում, երբ որ արդեն ինստիտուցիոն է առաջանում կուտակված փորձը ինստիտուցիոնալիզացնել, այսինքն վերածել հաստատության, որի իմաստը, որը ունի մի քանի նշանակություն, նշանակություններից մեկը հենց կապված է մշակութային կապիտալի արտադրության եւ վերարտադրության գործընթացները ավելի կանոնավոր դարձնելուն։ Մեկ, եւ երկրորդը նաեւ մշակութային կապիտալը հասարակական փոխանակային գործընթացներում ավելի հաստատուն ձևով ներդնելու եւ նաեւ մշակութային կապիտալի փոխանակման գործընթացից հավելյալ արժեքի ձևավորում ավելի կանոնավոր դարձնելու։ Մշակութային կապիտալի ինստիտուցիոնալիզացված ամենից այդպես ակնառու օրինակները դրանք համալսարաններն են։ Համալսարանը դա մի տեղ է, որտեղ որ արտադրվում է եւ արտադրվում է մշակութային կապիտալը, այսինքն այնտեղ արտադրվում են ամբողջ գաղափարները, տեխնոլոգիաները, նաեւ դրանց առարկայացման հմտությունները, կազմակերպված է դա փոխանցման պրոցեսը սերնդից սերունդ, այսինքն մենք տեսնում ենք եւ արտադրության եւ վերարտադրության այդ ինստիտուցիոնալիզացումը այդպիսի մի հզոր կառույցի մեջ, մշակութային էլի արժեքի մեջ, որը որ արդեն համալսարանն է։ Եվ հետաքրքիր է, ասենք, որքան բազմազան են մշակութային կապիտալի
տեսակները եւ առատկայացված մակարդակում եւ մատնավորված մակարդակում այնքան մեծանում է ինստիտուցիաների ձևավորման անհրաժեշտություն եւ դրանց բազմազանեցման անհրաժեշտություն։ Նաեւ շատ պարզ հասարակություններ, որոնք որ ունեն շատ պարզ մշակույթներ եւ այդտեղ մշակույթը տեղի ունենում պարզ վերարտադրության եղանակով, այսինքն ինչ է նշանակում պարզ վերարտադրություն, այսինքն մշակութային արժեքը սերնդից սերունդ, ժամանակից մի ժամանակային միավորից մյուս ժամանակային միավոր վերարտադրվում է որակական ու քաղաքական առումով ճիշտ նույն ձևով, ինչպես որ եղել է նախորդ փուլում, հա։ Եթե այսպիսի մշակութային միջավայրում ենք, ապա այնտեղ շատ մեծ մշակութային զարգացած մշակութային ինստիտուտների անհրաժեշտություն չկա։ Բայց երբ որ մշակույթը ինքը սկսում է բազմազանանալ, այսինքն մշակութային կապիտալի արտադրության եւ վերարտադրության գործընթացը դինամիկ բնույթ են ստանում, ինքնինքյան առաջանում է ավելի բարդ ինստիտուտներ ձևավորելու անհրաժեշտություն, որովհետեւ առանց այդ բարդ ինստիտուտների անհնարին է չափից դուրս դիֆերենցված մշակութային արժեքները վերարտադրելը։ Այդ դեպքում ինչ դեր է կատարում ինստիտուցիոնալիզացված ձևը մշակութային կապիտալի եւ ինչի է դա կոչվում հենց կապիտալ, չէ՞, որովհետեւ դա այն կարևոր հաստատություններից մեկն է, որը ապահովում է տվյալ հասարակության վերարտադրությունը ընդհանրապես լայն առումով, մշակութային վերարտադրությունը, քաղաքական վերարտադրությունը եւ սոցիալական հասարակական կարգի վերարտադրությունը, որովհետեւ ըստ էության այն ամենը, ինչ որ մեր կյանքում կա, այդ թվում նաեւ քաղաքական բարդ ինստիտուտները, դրանք մշակութային ֆորմաներ են, մշակութային երևույթներ են, որպեսզի ավելի պարզ դառնա, փորձեմ հենց քաղաքական նաեւ ինստիտուտների վրա մի օրինակ բերել։ Եթե մենք նայում ենք շատ պարզ հասարակություններին, ապա իրենք կարիք չունեն ժողովրդավարական ինստիտուտների, այն պարզ պատճառով, որ ժողովրդավարական ինստիտուտի անհրաժեշտությունը ձևավորվել է այն փուլում մշակութային զարգացումը, երբ որ մշակույթը չափից դուրս բազմազան է եղել։ Եվ այդ բազմազանությունը բերել է նրան, որ մարդկությունը իր վերարտադրության գործընթաց ներգրավել է կամ հնարավորություն է տվել ներգրավելու բոլոր անդամներին։ Այդ ժամանակ առաջանում է այն կառավարելու արդեն շատ բարդ ինստիտուտ, ինստիտուտի ձևավորման անհրաժեշտություն, որը որ արդեն մասնակցային ինստիտուտներն են դառնում, որոնք ենվում են արդեն ընտրության մեխանիզմի վրա, որը նույնպես մշակութային ֆենոմեն է։ Եվ այստեղ է, որ կուզեի մի փոքր մարդկային կապիտալի ու մշակութային կապիտալի խաչման խնդրին անդրադառնալ, որովհետև մարդկային կապիտալ, ընդհանրապես ասելով, հասկանում են մոտապես մշակութային կապիտալի մարմնավորված վիճակը, այսինքն մարդու ունակությունների եւ հմտությունների ամբողջությունը։ Բայց ինչու՞ն է այստեղ խնդիրը, որը ես կարծում պրոբլեմային է, խնդիրը նանում է, որ մարդում դիտում են որպես միջոց, այլ ոչ թե նպատակ։ Այսինքն մարդը դառնում է միջոց փող տնտեսական կապիտալի վերարտադրությունը ապահովելու համար, դա համարել մարդկային կապիտալ է կոչվում։ Այդ դեպքում ասենք մարդու արժեքը կոտրում է։ Բայց երբ մենք մարդուն տանանջատում ենք իր ներսում կուտակված մշակութային այդ ամբողջ ունակություններից, մարդուն դիտում ենք որպես դերակատար, սուբյեկտ, այլ ոչ թե օբյեկտ, ապա գործ ենք ունենում մշակութային կապիտալի հետ։ Ես ինչեմ սա կարևորում, որովհետև այսօր ես նկատում եմ, որ Հայաստանում կարծեք թե ավելի շատ հակվածություն կա մարդուն դիտել որպես միջոց, այլ ոչ թե որպես օբյեկտ, այլ ոչ թե սուբյեկտ, այսինքն օգտագործել այդ մարդուն իր կարողություններով, իհարկե վճարելով դրա դիմաց, բայց չկարևորելով մարդու մասնակցությունը, ընդհանրապես արժեքների ձևավորման, արժեքների արտադրության, վերարտադրության գործընթացներին։ Այս առումով նաև նույնպես շատ կարևոր է, որ մշակութային կապիտալի խնդիրը ավելի առաջնային համարենք մեր կյանքում եւ միգուցե փորձենք կենտրոնանալ այդ խնդրի վրա։ Չգիտեմ։